Ես ոնց հասկացա, պարոն Աղազյանի ասելիքը հետևյալն էր. Կառավարության մոտեցումը հասկանալի է, որ ուզում ենք արտադրողականությունը բարձրացնել, բայց եթե որակյալ աշխատողների ներգրավումը առաջին հերթին այդ ընկերությանն է նպաստելու, այդ ընկերության աճին, այսինքն առաջինը այդ ընկերությունը պիտի շահագրգռված լինի բարձրակարգ աշխատողներ ներգրավի, սա մեկ, և երկրորդը ստացվում է, որ կառավարությունը սուբսիդավորում է մի քանի ընկերության աշխատավարձերը, մնացած ընկերությունների վճարած հարկերի հաշվին, սա մրցակցային առումով որոշակի հակադրություն չի ստեղծում, այսինքն այն ընկերությունները, որոնք քիչ թե շատ ավելի կայացած են ու հնարավորություն ունեն բարձրակարգ աշխատողների ներգրավել, ավելի բարձր աշխատավարձ վճարել, ստացվում է իրենց վճարածի ծախսերի մի մասը վերցնելու են շատ ավելի թույլ ու ֆինանսական քիչ հնարավորություն ունեցող ընկերությունները։ Այս առումով չկա հակասությունը մրցակցային միջավայրի հետ կապված խնդիր։ Շնորհակալություն հարցեմ։ Իհարկե կառավարությունը հավաքում է միջոցներ և հետո փորձում է հնարավորինս լավ ձևով բաշխել այն ձևով, որը որ համահունչ է կառավարության ծրագրին, և բնականաբար կարելի ասել նաև հակառակը, ասենք օրինակ մենք ինչի գյուղատեսությունից հարկեր չենք հավաքում, բայց այդքան փող հետ ենք տալիս գյուղատեսությանը, օրինակ, հա, կամ ինչի ենթադրենք մեծ ընկերություններից հավաքում ենք, սուբսիդավորում ենք փոքր ընկերություններին և այլն և այլն։ Այսինքն այս առումով միշտ կարելի է գտնել անարդարություն, այսպես ասենք, անարդարություններ, կամ ասենք ինչի ենք մենք սուբսիդավորում զբոսաշրջիկների գալը, կամ որոնք օտարերկրացի են, կամ ինչ-որ մի ձև, հա, կամ խթանում ենք, կամ գումար ծախսում իրանց վրա, այս առումով մենք ուղղակի առաջնորդում ենք այն հանրային միջոցները հնարավորինս արդյունավետ ծախսելու տրամաբանությունից, և կարծում ենք, որ այսօր մեր առջև կանգնած խնդիրները, մանավանդ գիտեք, Հայաստանի տնտեսության արտադրողականությունը բավական ցածր է, 2021 թվականի տվյալները շտով կլինեն, այս դա լինել է մոտավորապես $7 մարդ ժամ ՀՆԱ, հա, $7 ՀՆԱ մի մարդու մի ժամվա բերած ՀՆԱ-ն, որը մոտավորապես 7-8 անգամ ավելի քիչ է, քան OECD երկրների միջինը, բայց կան երկրներ, որ ունեն $100-ից ավել արտադրողականություն, իսկ մենք այստեղ բավական երկար ճանապարհ ունենք անցնելու, որպեսզի մեր երկրի արտադրողականությունը մոտիկ լինի զարգացած երկրների արտադրողականությանը, և այստեղ իհարկե մենք այսօր գիտենք, որ մեր ընկերությունները ունեն տասնյակ հազարավոր թափուր աշխատատեղեր, բայց մենք ավելի քիչ ենք շահագրգռված աշխատատեղերի քանակը ավելացնելու վրա, հա, հարցում, քան այդ ընկերությունների արտադրողականությունը բարձրացնելու հարցում, հա, և այստեղ իհարկե կա դիլեմա, թե արդյոք դա օգնելու է աշխատատեղերի ավելացմանը, թե չէ, բայց դուք տեսնում եք, որ օրինակ այս սեպտեմբերի տվյալները ցույց տվեցին, որ մենք անցած տարվա նույն ժամանակատվածին նկատմամբ մոտավորապես 50 հազարով ավել աշխատատեղ ունենք ստեղծած, որը առելի մեծ թիվ է, այդպիսի աճ որևիցե տարում տեղի չի ունեցել Հայաստանում, և այդ առումով մենք շատ մեծ քայլեր ենք անում, և ըստ էության ընկերությունների արտադրողականության աճը իր հերթին անուղակիորեն բերելու է աշխատատեղերի ավելացման, որովհետև արտադրողականության աճը բերում է մրցունակության ավելացման, թողարկման ծավալների ավելացման, և հետևաբար ընկերությունները ավելի շատ մարդու կարիք են ունենալու, և մենք գիտենք, որ այդ խնդիրը նաև բերելու է նաև աշխատատեղերի ավելացմանը։